Արդյոք ակալությունը ժամանակից կտեր մեր հրավերին արձագանքել եք, խնդիրը երևի գիտեք ինչու նա, հիմնականում կաթի գնից այսօր փորձենք զրուցենք հասկանանք, որտեղ դա վերաբերում է շատ մարդկանց, որոնք որ կաթի արտադրությամբ են զբաղվում, նաև կլսեմ ձեր խնդիրների մասին, եթե ունեք որևէ բան իմ հետ քննարկելու սիրով, արտադրողների մոտ մտավախություն կա, որ աստիճանաբար գինը, որ ինչ որ ունենք, դրանից էլ անկում կապրի, ես հասկանում, որ շուկայա գինը որևէ մեկը չի կարան գուշակություններով ասենք որոշի, բայց ամեն դեպքում կուզենամ ձեր դիրքորոշումը, գուցե ունեք պլաններ ծավալներն ավելացնելու, մթերումը այլ ձևով կազմակերպելու, պետությունը ըստ ձեզ ինչ քայլեր պետք է ձեռնարկի? Պետք է ունենամ սուր վախտերը, որ փողքի ճանապարհը յոթե չծախվի, ինչ որ հնարներ անի, որ այդ բանը եկավի դաստայաս, մարդ երբ որ ժամանակ նանով ծախվի, մեր ժամանակ ծախվի։ Նախ է դուր ասում եք պետությունը ոչինչ չի անում, ասեմ որ անում, այ երբ տոհմային անասունների նկատմամբ մաքսատուրքը զրոյի է այսօր, այսինքն խրախուսումնի սուբսիդավորվում է գինը, որ տոհմային ձեր ասած մի կոպ պահեն 30 լիտր կաթ ստանան, այլ ոչ թե 10 կոպ։ Մեր խնդիրը ստեղ ընդամենը կաթի գինն է, որը որ լինի ընդունելի, ասենք լինի 150 դրամ եւ գոնե վստահում են, որ որոշակի հաստատում կմնա այդ գինը, մարդկանց ձեռք է տալի դրանով զբաղվելու։ Պետությունը իր քայլերը շատ նորմալ հավասարակշռված անում է, պետք չի անընդհատ վատը նշել, որտեղ կա նաեւ լավ քայլեր, շատ բարձիթովի նախկինում ժառանգություն ստացած ոլորտում, դա իմ կարծիքն է եւ աշխատանքի ընթացքում էլ համոզվում եմ դրան։ Հիմա դուք ունեք արտահանման խնդիրներ, եթե ես ընկերություններ կա, որոնք զբաղվում են դրան, օրինակ իրանց հետ կապը ստեղծեմ ձեր միջև, հնարավոր է ուզենաք այդ դրանով զբաղվել։ Եթե պահանջները ծերտախ ինչ է։ Ասում են կա դեժանը, բայց արդյոք այդ կաթի որակը համապատասխանում է իր ստանդարտին։ Եթե այդ կաթի փոշու առաջ չկանգնացնեն, մեր ցեխերն է, նրան ոչ գյուղատնտեսությունն է, ովքեր որ կատնա արդյունավորության է զբաղվում, բոլորն էլ բանկրոտի է ենթարկվել։ Խնդրեմ եմ ես հարցը անձամբ վարչապետի մոտ բարձրացնել։ Ու եթե սենց գնաց պարագործությունը Հայաստան վերանալու։ Այո, մենք բոլորս էլ թաքվելու ենք։ Դուք ասենք 10 հոգի եք, կատարտադրողները 1000 հոգի են, իրանց վրա դա շատ մեծ ազդեցություն է թողնում, նաև պետք է որպես երկրի քաղաքացի ինչ որ մի բան մեր կողմից չգիտեմ, որ անում ենք, մի քիչ փորձենք ավելին ա։ Այս փուլում, որը ասեցի, շատ զգայուն խնդիր ա, լավ կլինի, որ բոլորը ձեր, ինչ ասեմ, մի քայլը անեք։ Հիմա տեսեք, կա 3% վարկ, 3% վարկը դա նշանակում ա պարտքով գումար, պետությունը պարտքով գումար ա տալիս, ասում ա գնա 10 հատ ոչխարան, օրինակ, կամ չգիտեմ, 5 հատ կովար։ Մարդիկ դրանից օգտվեն, պետության կողմից այդ վարկը, որ սուբսիդավորում է, ձեր ասած 1000 դրամը շատ ավելի մեծ գումարն է։ Այո, այսքան էլ լավ է, դես տանդ այդ մարդը, նա դենա իրան ավելի հա։ 1000 դրամը ձեր ասած ոչ մի բան չի փոխել։ Իմ խնդրանքի նպատակը օգնել մեր համշակողներին, կազմակերպել արտահանումը, ուղղություն ցույց տվել, կառավարությունը ցույց տա, թե ոչ թե ասենք մեր համանդական լոբին ասենք ճանախը պատրաստ է որոշական դժացելը, այլ ունես բաներ, որոնք մրցունակ լինեն։ Սարքավորումներով ամեն ինչով մեզ մեկ օգնի, յուղացուն մեկ օգնի, երբ որ վերամշակողը ինքը կունենա կապի պահանջարկ, նա ինքը մեզ կստիպի, որ կատարտադրի։ Մենք մի օղակ ենք, ոգեպս բերեց է մեր վարչապետի խոսքը, որ ասաք գյուղնախարարությունը ինքը պիտի արտահանման ուղղությամբ մտածի, և ոչ թե մտածի, թե որտեղ ինչ փոսփորեն ու ինչ ցանեն։ Իսկ եթե կազմակերպեց է, պատկերացրեք, մեր հետ խնդիր չի լինել։ Մեր մարզի մասշտաբով օրինակ ունենք փորձ, մարդիկ պատվիրել են, չգիտեմ, լոբի, գործարար կա, որ արտահանում է, գյուղացուն կանխավճար է տալիս, ասում արտադրի, ասենք 5 տոննա լոբի, ես ես գնով ֆիքսում են իրար հետ, ես գնով քո այսքան տոննա լոբին կգնեմ։ Մարզպետարանը հանդես է գալիս որպես միջնորդ և որպես վերահսկիչ այդ պրոցեսի, որ մեկը մյուսին չխափի և այլն և այլն։ Հիմա նույն ձևով ես աշխատելու եմ այդ պրոցեսի մեջ ձեզ ներգրավում, այսինքն լինի մի քանի ընկերություն, որ արտահանումով արդեն իսկ զբաղվում է, նաև ձեր արտադրած պանիրը փորձեք ձեր այդ պայմանագրերով բան, փորձի արտահանի, որպեսզի և ձեզ օգուտ լինի և կատարտադրողներին։ Այս տիպի քայլերով պետք է մեր լոկալ մարզի խնդիրները լուծելով գնանք։ Մնացածը կառավարությունը հերթականությամբ քայլեր անելով իմացեք, որ ոլորտը աստիճանաբար բարելավելու է։
այլ տարբերակ չկա, այլ մտածողություն չկա, չկա մեկը, որ արտոնյալ պայմաններ ունի, պետք է այդ բիզնեսը ինքը անի, չկա մարզպետ, որը որ փայա մտնելու չգիտեմ ստեղ ընդեղ եւ այլն, չկա, այդ ամեն ինչը վերացած է։ Միակ մեր գլանու գործը նաեւ որ հեշտացնենք այս ամեն ինչը պրոցեսը, գնանք առողջարանը մեր շուկան եւ այլն, ամեն ինչ ոտի կանգնի։ Իմ ցանկությունը նպատակը դա է։ Շնորհակալ եմ, որ եկաք, եթե ունենում եք առանձին ինչ-որ հարցեր, որ գտնում եք իմ հետ, կարելի է դիսվել քննարկել, համեցեք, ու էլ իմ հորդորնա, որ գոնը մի ընթացք ունենանք որոշակի ստաբիլ վիճակ, որ չունենանք այդ խնդիրները կարդարտադրողների հետ։